Այստեղ պետք է նշեմ, որ հայ գաղերական պատմագիտությունը ջանք չի խնայում սևացնելու արշակին, ջանք չի խնայում նրան վարկաբեկելու։ Խոսքը արշակունների է տան, արքայական տան ներսում ներքին ինտրիգների մասին է, ասեմ, որ Փարանձեմ Թաքուհին կարողացավ, ասենք, Իրախոյանին օլիմպիա թաքուհուն շատ արագ վերացնել պալատական մրջունի քահանայի միջոցով, ով թաքուհուն հաղորդության համար տալիս է այն հացը եւ գինին, որ թաթախում են պատարակի ժամանակ, տալիս են այս է Հիսուսի մարմինը, այս է Հիսուսի արյունը, այդ թույն էր խառնում, մրջունի քահանան թույն է խառնել եւ օլիմպիա թաքուհուն էսպես սպանել էր, ասելով, որ Փարանձեմ Թաքուհու դրդումով։ Ինչևէ, Փարանձեմը շատ սենց ամբիցիոզ եւ զորեղ թաքուի լինելով կարող էր դա անել, եւ բոլոր դեպքերում այստեղ մեր պատմագիտությունը փորձում է թե Փարանձեմին, թե արշակին սևացնել, ինչու՞ է խնդիրը։ Արշակի եղբայր Տարդատը պատանդ էր դեռ վաղուցվանից, շուտվանից Հռոմում, հետո հայ-հռոմեական հարաբերությունները եւ վատացան, հռոմեացիներն անսպանել էին, և պատանդ էր այնտեղ եղբոր որդին գնելը, նաև մյուս եղբոր որդին Տիրիթը, և այստեղ գնելի մասին ապատումը հետաքրքիր։ Հռոմեացիները գնելին Կոմսի կոչումով ազատ են Արցակում, և նա գալիս է Հայաստան։ Գիտեք, որ դեռ Խոսրով Կոտակի կառավարման ժամանակ օրենք կար դրած, որ հայոց պայազատները Արարատյան երկրում իրավունք չունեն գտնվելու, նրանց համար կար, ասենք, դարոյինքի դեպ պայազատ բառից այս պայազետ կոչվեց, դարոյինքն էր այնտեղ, բայց Արարատում արքունիքում գտնվելու իրանք ունի միայն գահաժառանգը։ Եվ կուրացրել էին Տիրանին, արշակ արքան Տիրանի համար մի ապարանք էր կառուցել Արագածոտնի Կուաշավանում, ներկայիս Կոշում, և Տիրան կուրացած ծեր արքան այնտեղ էր ապրում, և գնելը խախտելով կարգը իբր թե իր պապին այցելելու համար եկել էր այցելել Արարատ աշխար, և արշակի հրամանով գլխատվում է։ Ես չեմ կարծում, թե այսքան մակերեսային էր այս ամեն ինչը, թե նա արշակի հրամանով գլխատվել է։ Գնելը տարիք է առել հասունացել Հռոմում, և հռոմեական կոմսի տիտղոսով հանկարծ գալիս է Հայաստան։ Արդյոք նա Հռոմի դրածոն կամ գործակալը չէր, ով եկել էր Հայաստան իր խնդիրը լուծելու, թեկուզ գահը գրավելու, որովհետև արշակը ընդգծված հակահռոմեական, հակաեկեղեցական, նաև քաղաքականություն էր վարում։ Ապա որպեսզի շատ ավելի մրոտեն սևացնեն արշակին, եկեղեցական պատմագիտությունը հորինեց, իբր թե Փարանձեմը գնելի կինն էր, և գնելին եպսպանում է արքան, գնելի թաղմանը տեսնելով Փարանձեմի գեղեցկությունը սիրահարվում է, և գնելի մահից հետո ամուսնանում է Փարանձեմի հետ։ Անհեթեթությունը կանում է նանում, որ ասենք արշակը գնելի հոր եղբայրն է, և նա Փարանձեմին միայն թաղման ժամանակ չպիտի տեսներ, և բնականաբար մակերեսային անհեթեթ այդ մեկնաբանությունը, և հորինվածք է, Փարանձեմը երբեք չի եղել գնելի կինը, և նաև քանի որ է սուտի հիմա, ես կհիմնավորեմ, թե ինչու է սուտ, և քանի որ հորինվածքը, բնականաբար կարող էր հորինվածք լինել նաև գնելի մահապատժի պատճառը, դարտապատճառը։ Հա, կարգը կար խախտել է, բայց կարելի էր այլ կերպ պատժել, ոչ թե գլխատել։ Ինչով եմ համոզված, որ պատմիչը ստում է, իբր գնելը եղել է Փարանձեմի ամուսինը։ Այս դեպքերը վերաբերում են 358 թվականին, և եթե միայն 358-ին արշակը սպանում է գնելին և ամուսնանում է Փարանձեմի հետ, ինչպես է, որ 370 թվականին արշակի և Փարանձեմի 18 տարեկան պապը բարձրանում է հայոց գահ։ Պապ թագավորի ծննդյան թվականը հայտնի է 352-ին ծնվել։ 370-ին նա գահ բարձրացավ 18 տարեկան հասակում։ Իսկ պատմիչը գրում է, թե 358 թվականին դեռ Փարանձեմը գնելի կինն էր։ Ահա ամենաէլեմենտար էս վերլուծությունը ցույց է տալիս պատմիչների սուտը, որ պատմիչները ուղղակիորեն
հորինել են նման պատմություններ հետագա սերունդների համար փախարակելու այս օրեխայոց արքային։ Փանանձեմի սկզբանը եղել է հայոց արշակ թագավորի կինը, հայոց թագուին, հայոց դժխոն։ Արշակը այսպես իր քաջությամբ, իր հնարամտությամբ, իր խելքով կարողանում է պահել հայոց պետությունը, բայց այստեղ հայ-պարսկական պատերազմները արդեն Հայաստան և Պարսկաստանի հարաբերություն լարվում են, երկար են տևում արյունահեղ պատերազմներ հայոց երկրը, թե Փավստոսը, թե հետագա պատմիչները շատ հետաքրքիր մանրամասներ են հաղորդում այս երկարատև արյունահեղ պատերազմների մասին, և Արշակ, ինչպես միշտ հաղթող էր, դաշնակից ունենալով իր դայակին մանկության ընկերոջը հայոց սպարապետ Վասակ Մամիկոնյանին։ Եվ պատմիչը այստեղ նաև նշում է երկու դավաճանների մասին, Մերուժան Արծրունի և Վահան Մամիկոնյան, ովքեր անցան պարսիկների կողմը և Արշակի դեմ կռիվ էին տալիս, դեռ մենք կքննարկենք, թե ինչքանով էր դավաճան Մերուժան Արծրունին կամ արդյոք նա դավաճան էր առհասարակ, բայց խոսքը տանք ներքին մեր խնդիրներին, դեռ ինչ է կատարվում։ Ասում է, որ հայոց կաթողիկոսը Ներսեսներ, Ներսես Պարթևը դարձար սրբադասած հայաստանյաց առաքելական եկեղեցու կողմից, և հայոց իշխանները հավաքվում են, ժողով են անում և որոշում, որ մենք հոգնել ենք պատերազմից։ Արշակ արքան, եթե ցանկանում ենք, թող միայնակ կռվի, մենք այլևս չենք կռվում։ Խայտառակություն մեր պատմության ամենասև, ամենախայտառակ էջերից մեկը, բայց ոչ ամենախայտառակը, շտապ եմ ասել ձեզ, ստացվում է այնպես, որ հայոց արշակարքան զրկվում է զորքից, իշխանները հրաժարվում են կռվել, այսինքն տեսնենք, որ 80,000 զորք ինքը չունի կամ գոնե դրա կեսը չունի, և մնում է միայնակ Վասակ Սպարապետի հետ թշնամիների դեմ, և որպեսզի կարողանա պատերազմը շարունակել, դիմում է մի հնարքի։ Կոգովիդ գավառում ներկայիս Բայազետի մոտ, Դարոյինքի մոտ, Մատույցներում, բայց հստակտեղը հայտնի չի մինչ օրս, կառուցում են նոր քաղաք, նոր մայրաքաղաք Արշակավանը։ Եվ հայտարարում է, որ բոլոր հանցապարտները, ովքեր դժգոհ են իրենց տերերից, կարող են գալ հաստատվել Արշակավանում, և նրանք կազատվեն ոչ միայն պարտքու պահանջից, այդ հանցապարտ չեն լինի, նաև բոլոր տեսակ հարկերից է ազատում, և նրանք ունենան միայն մեկ պարտականություն, զինապարտություն, այսինքն անում է բանակը համալրելու համար։ Եվ պատմիչը ասում է, որ կարճ ժամանակում Արշակավանում հաստատվեցին 20,000 ընտանիքներ, այսինքն մոտավորապես 80-100,000 մարդ այդ քաղաքում կարճ ժամանակում, որը պիտի լիներ արշակարքայի արդեն բանակի նոր ձևավորվող բանակի գնդի հիմքը։ Սա նաև ուներ տնտեսական նշանակություն, որ տեսեք, քանի որ մայրաքաղաքը հաստատվում է Կոգովիտում, բնականաբար միջազգային տարանցիկ առևտրական ուղիներն էին փոխվում, պիտի անցնեին հայոց մայրաքաղաքով, ինչը էապես հարվածում էր, թե կաթողիկոսի Պարթևների տան շահերին, թե կամսարական իշխանների շահերին։ Կամսարականները հայոց ամենախոշոր տոհմերից մեկն էին այդ ժամանակներում, ծագումով Պարթև, որոնք հիմնականում Մամիկոնյանների հետ, հիմնականում եկեղեցու կողքին էին արևմտյան դիրքորոշում ունեն, և հիմնականում Հայաստանում ներկայացնում էին հռոմի շահերը։ Եվ Արշակ արքան նաև գնում է Հայաստանից եկերած աշխարհ օգնական զորք խնդրելու օտարից, որ պարսիկների դեմ կռիվը շարունակվի, կատարվում է մի մեծ եղերագործություն։ Ներսես Կամսարականի և կաթողիկոս Ներսես Պարթևի հետ Արշակի ինդիմադիր ուժերը հարձակվում են հայոց մայրաքաղաք Արշակավանի վրա և պաշարում քաղաք։ Արշակավան դիմադրում է անձնատուր չի լինում, և այստեղը սկսում է հեքիաթը, պատմիչների շարադրած հեքիաթը։ Ասում է, դե որ Արշակավանում հանցապարտներ, չգիտեմ, պիղծ մարդիկ էին հավաքված, և Աստծո զայրույթը թափվեց քաղաքի գլխին,
Եվ մեկ գիշերվա մեջ բոլորը մահացան համաճարակից։ Հավատացնում եմ ձեզ, մի անգամ մի փոքրիկ սենյակում, եթե հավաքված են 5 հոգի եւ նրանցից մեկը ժանտախտով վարակված է, օրեր ու շաբաթներ են պետք, որ մյուսներն են վարակվեն։ Տասնյակ հազարավոր մարդիկ, ես չեմ ասում վարակվեն, բայց դեռ մահանան, մահանալուց երկար կտանջվեն եւ դեռ երկար ժամանակ է պետք այդ վարակակիրը մահանա։ Բայց մեր քաղաքական պատմագիտությունը գրում է, թե տասնյակ հազարավոր մարդիկ ժանտախտից մահացան մի գիշերվա ընթացքում։ Իհարկե հեքիաթ է, բայց որ մահացան, չեմ կասկածում։ Իսկ ո՞նց մահացան։ Թունավորվելով։ Մի գիշերվա մեջ բոլորը կարող էին մահանալ միայն թունավորվելով։ Ենթադրենք արշակավանը սնուցող ջրատարը բացում ենք եւ թույն ենք լցնում։ Բոլոր մահանում են։ Հա, ոչ բոլորը, մնացել են կրծքի երեխաները, որոնց հետո ասում են Ներսես Կաթողիկոսը հավաքեց կողովների մեջ եւ տարավ վանքերը։ Իսկ ինչու այդ կրծքի երեխեքը չմահացան։ Նրանք ջուր չեն խմում, նրանք կաթ են խմում։ Սա ուղղակի տրամաբանական փոքրիկ վերլուծություն, որը իհարկե փաստեր չկան հավաստելու այդ թունավորումը, բայց ուղղակի չգիտեմ, պետ չի շատ խելոք լինել, բժիշկ լինել հասկանալու համար, որ մեկ գիշերվա մեջ տասնյակ հազարավոր մարդիկ մի գիշերվա մեջ համաճարակից չեն կարող մահանալ։ Եվ արշակավան քաղաքը կործանվեց։ Դա հայոց մայրաքաղաքների մեջ ամենասակավակյացն էր։ Արշակը վերադարձավ, իհարկե նա շարունակեց իր կռիվը, հաղթական կռիվները պարսիկների դեմ պատժեց, կամ սարականների տոհմին սրակոտոր արեց, ինքը կաթողիկոսն արդեն հետո գնում է արևմուտք Ռոմ, չգիտեմ, այսպես խառնիչ առանց պատմություն, եւ վերջո պարսիկները շապուղ արքան տեսնելով, որ ան կարող է հաղթել կռվում հայերին, դիում է խարդախության։ Հաշտվելու եւ բանակցությունների եւ պայմանագիր կնքելու համար իր մոտ է հրավիրում հայոց արշակարքային եւ Վասակ Մամիկոնյան քաջը սպարապետին։ Արշակը գնում է։ Պարսիկներն անճոխ ընդունելություն են ցուցաբերում, բայց ըստ երևույթին բանակցությունները պարսիկների սրտով չեն ընթանում։ Եվ այստեղ հայոց վեպը, պատմիչները մի հետաքրքիր եւ ուսուցողական պատմություն են մեզ ավանդում։ Ասում են, արշակ արքային փորձելու համար շապուհը Հայաստանից հողուջուր է բերել տալիս, եւ սենյակի կեսը լցնում հայոց հողը, վրան ջուր ցանում, մյուս կեսը պարսկական։ Ասում են, երբ արշակի այդ կողքի թևանցուկ քայլում է, եւ արշակը պարսից հողի վրա է խեղճ, այսպես գլխի կոր հնազանդություն է հայտնում պարսից արքային, իսկ երբ ոտքը դնում սենյակի մյուս հատվածը հայոց հողի վրա, մի անգամից խրող, տմբոստ եւ գոռոս, եւ ասում է՝ «Ի բաց սկաց ինձնից ծառա չարագործ, որ տեր ես կանել տերերի վրա»։ Այսինքն՝ զգուշ կաց ինձնից չարագործ ծառա։ Ակնարկում է այն, որ Սասանյանները ժամանակին արշակունիների ծառաներն են, հիմա տեր են կանել, դարձել արշակունիներին։ Եվ վերջո հայոց քաջ զորեղ այդ արքան, արշակ արքան նետվում է անհուժ բերդը, որտեղ Պարսկաստանում նետում էին պետական հանցագործներ եւ Պարսկաստանում արգելված էր անհուժ բերդի անունը տալ։ Հետագամ արշակի սենեկապետը Դրաստամատը, ինչ որ մի ճակատամարտում փրկում է շապուհի կյանքը եւ շապուհը խոստանում է նրան տալ այնինչ ինքը կցանկանա, եւ Դրաստամատը իր կյանքի գնով, քանի որ մահվանը սպառնալիքով արգելված էր, անվանել այն մարդու անունով անհուժ բերդում է, բոլորի ներկայությամբ ասում են, դե եթե խոստացել ես, թույլ տուր, ես մեկ օր արքայավայել ծառայեմ անհուժ բերդում գտնվող իմ արշակ թագավորին։ Շապուհը, որ բոլորի մոտ խոստացել էր, ան կարող էր իր խոսքը դրժել, Դրաստամատին թույլ է տալիս ծառայել արշակին, դա գնում է բանդ, լողացնում արշակին, խնամում, նվագացուներ կանչում եւ ճոխ սեղաններ գցում,
Եվ ասում է անգամ մատուցեց արշակի ամենասիրելի ուտեստարքայական ամիճը, դա լցոնած ընդկահավն է։ Եվ հետո երբ մատուցում է անդերը գինին վարունգի հետ, արշակարքան այդ մի կտրելու դանակով ինքնասպան է լինում։ Դանակը հանելով նրա կրծքից ինքնասպան է լինում նաև դրա ստամատը։ Անմա ողբերգական վաղճան ունեցավ արշակ թագավորը Անուշ Բերդում։ Ջաբերում եմ Վասակ Մամիկոնյան սպարապետին, շապուհնան դատում է, դատ է կազմակերպում։ Պարսից աշխարակալության բոլոր, այսպես ազնվականները, զորքը ժողովրդը հավաքված, եւ նաեւ դեսպաններ երևի թե շղթակապ շապուհի դեմ են բերում կանեցնում Վասակ Մամիկոնյանին։ Վասակը կարճահասակ էր, բայց շատ քաչ։ Նայում են Վասակին, շապուհ ասում, դու էիր աղվես, որ այսքան տարի կոտորում էիր արիներին, ասենք չի ասում անգամ պարսիկներին, արիներին։ Վասակ Մամիկոնյան նայելով շապուհի աչքերին ասում է, դու հիմա ես տեսնում ես այսպես շղթայակապ և աղվես ես կոչվում, միջդեռ ես մի հսկա էի, որ կանգնած էի ամեն ոտքս մի սարի վրա, աջ ոտքիս էի հենվում, աջ սարն էր գետնի տակ անցնում, ձախ ոտքիս ձախ սարը։ Շապուհ արքան զարմացած հարցնում է, եւ այդ որ սարերն էին, որոնց վրա դու կանած էր, ասում է, մեկը դու էր, մեկը հույների թագավորը, Հռոմի կայսրը։ Պատկերացրեք հայ զինվորականի հոգու վեհությունը, որ անգամ մահվան, մահ առաջկի առաջ մահվանը սպառնալիքի տակ բոլորի ներկայությամբ այդպես անպատվում, ուղղակի ծաղրի է արժանացնում շապուհին։ Պատկերացրեք հայ զինվորականի քաջությունը, հայրենանվիրությունը։ Հա, առաջ մեր զինվորականները շատ, շատ լավ գիտեին պատվի և արժանապատվության գինը։ Եվ արքայի հրամանով, շապուհի հրամանով Վասակ Մամիկոնյանի մորթազերծ են անում։ Մորթում են, կաշվի մեջ լցնում են խոտ և տանում կանեցնում Անհուշ Բերդում արշակ թագավորի աչքի առաջ, որպիսի նա միշտ տեսնի իր մանկության ընկերոջը դայակին, իր հավատարիմ զորականին և մի շատ ավելի ցավ ապրի։ Երբ արշակը գերվեց և զոհվեց, Հայոց երկրում Պարսկաստանի դեմ պայքարը շարունակեց նրա կինը, Փառապանց Փառանձեմ Թաքուհին, Սյունած Անդոկ իշխանի դուստրը։ Անդոկ իշխանն էլ շատ զորեղ իշխան էր և Թաքուհին խորիչ ժառանգել էր Սյունեցու հպարտությունը, Սյունեցու քաջությունն ու զորությունը։ Որպեսզի պատկերացնեք, ով էր Անդոկ Սյունի մի փոքրիկ դեպք նրա կյանքից, շապուհ արքան Պարսկաստանի հրավիրել է իշ աշխարակալության կամ դաշնակից երկրների նաև ներկայացուցիչների մեծ հավաք և պիտի միասին գնային Միջին Ասիա Կուշանների դեմ պատերազմին։ Արշակ արքան ուղարկում է իր աներոջը Սյունած Անդոկին որպես Հայաստանի դեսպան և երբ շապուհ նստում է հացի սեղանի շուրջ, կողքը նրա աջ կողմը Հայոց արքայի տեղն էր և արքան չկա, նրա հենց կողքը աջ կողմ պիտի լինի նստի Հայաստան ներկայացուցիչ Անդոկ իշխանը։ Բայց քանի որ շապուհը չէր սիրում այդ գոռոզ Սյունեցուն, հրավայում է նրա բարձը դնել ամենավերջում։ Սա անպատվություն է ոչ միայն Անդոկ իշխանի նկատմամբ, այլ Հայոց երկրի։ Եվ ամբողջ ընթացքում Անդոկ իշխանը չի օգտվում այդ սեղանից։ Իդեպ Հայոց արժե համակարգում այդ գահնամակը, որ Հայոց իշխանների դիրքը և պարտականությունները Հայոց պետության մեջ կար, այդ փաստաթուղթը հենց նաև է սկզբունքով արվել, թե Հայոց ուտեստի մեջ, թե կոնկրետ արքան հացի նստե և ինչ հերթականությամբ արքայի կողքը պիտի իշխանները նստեին ըստ իրենց ազդեցության։ Եվ ահա, երբ Անդոկի բարձը տանում են ամենավերջը, Անդոկը ոչինչ չի ուտում, չի օգտվում սեղանից, և երբ հաջորդ օրը պիտի օգնական իր 3000-ից գնդով միանար Պարսից արքայի բանակին գնային Միջին Ասիա, մոտենում է թագավորին, շապուհին խափում, ասում, որ ես Հայաստանից ևս 10000-ից զորք եմ կանչել, դու քո հիմնական զորքով գնա, մի քանի օրից ես հենց օգնական զորքը կհասնի, կհասնեմ ձեզ։ Շապուհ ուրախանում է, որովհետև հայտնի է Հայոց զորքի քաջությունը, և երբ շապուհը բավականին հեռու էր իր մայրաքաղաքից, մայրաքաղաքում զորք չկա, միայն Հայոց 3000-ից զորքներ,
անդոք իր 3000 զորքով ավիրում է ամբողջ Տիզբոնը, հրդեհում է արքայական պալատը, գանձերը թագավորի թալանում, ավարարում եւ գալիս Սյունիք։ Ահա թե այդ քաչը պարտությունեցին ինչպես էր այդ հացի պատիվը պահել եւ վրեժ լուծել Պարսից արքայից եւ նրա արժանի դուստրը Փարանձեմ Թաքուհին իր ամուսնու գերվելուց եւ այդ դավաճանական ստոր գերվելուց եւ բանտարկությունից հետո շարունակեց իր կռիվը Թաքուհին, որովհետեւ արքայազն պապը գտնվում էր Հռոմում գերության մեջ, պատանդության մեջ, Նարսեսը նրան տարել էր Հռոմ պատանդ, պատանդեր եւ արտագերս ամրոցում է Թաքուհին 11000 զորքով եւ այստեղ պիտի նշեմ, որ Մերուժան Արծրունին, ով հայ պատմագիտության կողմից հրճակված է դավաճան, Մերուժան Արծրունին Պարսից զորքով գալիս է Հայաստանը գրավելու։ Խոսենք Մերուժան Արծրունու մասին։ Նա շատ քաջ զորական էր, վասպուրականի տերը եւ երևի թե Արշակունի արքաներից հետո երկրորդ իր ազդեությամբ, իր զորությամբ հայ պատմագիտությունն անհրճակել է դավաճան։ Տեսնենք արդյոք նա դավաճան էր։ Օրինակ նա քրիստոնյա չէր, ուրանցել էր քրիստոնությունը, հեթանոսական դավանանք էր դարձյալ որդը գրել եւ գալիս է Աբստամբում է արքայի դեմ։ Ես համոզված եմ, որ սա կեղծ էր, ես Աբստամբությունը եւ իրականում Մերուժան Արշակ թագավորի շատ հաջողված ծրագիրն էր Պարսից արքունիքում ունենալու իր լրտեսը, իր ազդեցության գործակալը։ Ես հիմնավորեմ իմ ասածը։ Պատմիչները գրում են, Մերուժանը եկավ Պարսից զորքով հայոց երկիրը գրավեց, ենթադրենք կոնկրետ, ես թվերը եւ հարաբերությունները հիմա հաստատ կխառնեմ, անգլ չգիտեմ, բայց այնպես ոչինչ չի փոխվում, տրամաբանություն չի փոխվում, Վաղարշապատ քաղաքը գրավեց, ենթադրենք տարավ 10000 գերի, օրինակ համատական թվեր եմ ասում, 8000 հրեա, 2000 հայ գրավեց, ասենք Տիգրանակերտը, տարավ 5000 գերի, Պարսկաստան է տանում, 4000 հրեա, 1000 հայ։ Եվ այսպես նշում է, թե Մերուժանը հայոց որ քաղաքից ինչքան գերի է տարել, տարած գերիների 80%-ը հրեաներ է։ Ինչ արել Մերուժանը։ Իրական Տիգրան Մեծի ժամանակներից դեռ Հայաստանում հաստատված է հրեաներին ազգային զտման քաղաքականություն է վարը։ Հրեաներին քշել է Հայաստանից։ Նա հրեաներին Հայաստանից տարել է։ Իսկ այն հայերն էլ ստամենայնի եղել են հոգևորականներ իրենց ընտանիքներով, որովհետև Մերուժանի նպատակը Հայաստանում եկեղեցու դեմ պայքարն էր եւ եկեղեցական իշխանության վերացումը։ Ճիշտ է, նա առերևույթ Աբստամբ էր նաեւ հայոց արքայի դեմ, իբր թե ուզում էր Հայաստանում թագավոր դառնալ, բայց կարծում եմ դա անհրաժեշտ խաղն էր այն թատրոնի, որ նա պիտի հավատացներ պարսիկներին, որ Աբստամբ է հայերի դեմ։ Ասածս հիմնավորեմ էլի հետևյալով, Թաքուհին Փարանձեմ Արտագերս ամրոցում 11000 զինվորով պաշարված է Պարսից բանակի կողմից, 10000-ավորներ, ասենք 80-100000 զորք, Մերուժան Արծունու գլխավորությամբ։ Հայ պատմիչ ասում է, մի գիշեր հանկարծ Թաքուհին իր ննջասենյակում տեսավ Մերուժանին եւ հայր մարդպետին, Գղակ իշխանին։ Հայր մարդպետը, դա մարդպետ այդ պաշտոնը հայոց արքունիքում, մարդպետները թագավորական կալվածների կառավարիչներն էին, արքայազների դաստիարակներն են եւ ի պաշտոնը բնականաբար գիտեն արքայական բոլոր բերդերի գետնուղիները, թակնուղիները։ Եվ հայր մարդպետի համար բնականաբար թակուն չէր այդ գետնուղին Արտագերսի, եւ նա Մերուժանին կարող էր առաջնորդել թակուհու մոտ։ Եվ ասում է, ամբողջ գիշեր Թաքու հետ խոսացին եւ հեռացան։ Եթե Մերուժանը դավաճան էր, Թաքուհին ինչու նրան բաց թողեց։ Կամ եթե Մերուժանը դավաճան էր, ինչ կարիք կար գնալ գիշերը Թաքուհու հետ բանակցել, եթե Թաքուն ես բանակցում կար այդ գետնուղին զորքդ մտցնել Արտագերսը գրավել իր բա։ Արդյոք դավաճան էր Մերուժանը, թե Արշակ թագավորի հաջողված ծրագիրն էր դա։ Բայց ամենը չի։
Մեր ուժանը Զորքի հրամանատարությունը հանձնում է Զիգ և Կարեն զորավարներին, ինքը գնում հետ Տիզբոն, ու հետո հանկարծ Պարսից ինչև էդ գնալը, Պարսից Զորքը հանկարծ, չգիտեմ, մի այնպիսի խրախճանքի է ենթարկվում, որ բոլորը խմած հարբած են, աստիճանի հարբած, որ Փարանձեմ Թաքու հրամանով էդ Մեր ուժանի և Գղակի այցից հետո Փարանձեմ Թաքու էդ հարբում է պարսկական Զորքը և գիշերը Հայոց 11,000 զորք արտագերսից դուրս է գալիս ու հարբած պարսիկներին սրակոտր անում բոլորին։ Արդյոք սա Մեր ուժանի և Փարանձեմի համատեղ ծրագիրը չէր։ Էլի ասեմ, հետագայում արդեն երբ պապ թագավորն էր եկել, Հայոց զգահին էր և շապուհը մեծ արշավանք է ձեռնարկում դեպի Հայոց երկիր, Պարսից Արքունիքում հավաքված են արշավանքի մասնակիցները, բոլոր պարսիկ զորավարները, այնտեղ է նաև աղվանից Ուռներ թագավորը, որ արհամարանքով է խոսում հայերի մասին և Պարսից արքային ասում դու կարիք չկա, որ անձամբ բանակ առաջնորդես, ովքեր են հայերը, ինչ են իրանցից ներկայացնում, մենք խնդիրը կլուծենք։ Եվ Մեր ուժանը զայրանում է թագավորի վրա, ասելով, որ առուցներին չտեսած նրանց մասին մի խոսիր։ Եվ լուր է ուղարկում Մուշեղ Մամիկոնյանին, Վասակ Մամիկոնյանի որդուն, զորավար, ասելով, որ Պարսից զորք արշավում ես ճանապարով գալիս է, չգիտեմ զորք էսքան հեծյալ, էսքան հետևակ, մանրամասն տեղեկություններ տալիս պարսկական բանակի մասին և ասում, որ դեմն առ։ Հիմա Մեր ուժանը արծունին դավաճան էր, թե Հայոց արշակարգայի կողմից կարգված լրտեսը Պարսից Արքունիքում։ Եվ նրա ապստամբություն արշակի դեմ, արդյոք դա թատերական ներկայացում չէր, հենց խաղացած հենց հատուկ պարսիկների և շապուհի համար։ Բացարձակ անհեթեթ է, երբ դավաճանը կարող է գերել, սպանել Փարանձեմ Թաքուն չի անում, երբ դավաճանը լուր է տալիս, ասենք հայրին ասում է պարսկական բանակն արշավում դիմակայել և այլ։ Ստեղ դարձյալ մենք խնդիր ունենք ոչ թե ուղղակի կուրորեն հավատալ պատմիչներն, այլ վերլուծել են ամեն ինչ, որ նրանք մեզ ավանդում են։ Ինչ եղավ Փարանձեմի վաղճանը, արդեն պարսկական բանակ, ուրիշ զորավարներ, երկար դիմադրում է Փարանձեմ Թաքուհին, բնականաբար հայ պատմիչները, կղերական պատմիչները նզովով անեցքով են խոսում Փարանձեմի մասին, որև է լավ բանը մասին չեն ասում, և ասում են դարձել Աստծո նզով կթափվեց արտագերծի վրա, և մի գիշերվա մեջ բոլոր մեռնում են։ Չեք հատա չէ, հենց հնդկական կինոյի, հնդկական սերիալի նման այս հնչում, ասենք ընդեղ արշակավանը մի գիշերվա մեջ բոլորը մեռան, համաճարակից ու հանկարծ արտագերծում 11,000 հոգի մի գիշերվա մեջ համաճարակից մեռան։ Մնում է միայն Թաքուհին երկու սպասավորների, նաժիստների հետ։ Թե ինչից մահացան արդեն պարզ էլ չկրկնենք։ Եվ Թաքուհին գերում են պարսիկները և նա անարգալից մահվան է արժանանում։ Հայոց այդ զորեղ Փարապանձ Դշխոյին Թաքուհուն շապուհ ուղղակի հանձնում էր զորքին իր զինվորներին։ Եվ այսպիսի ողբերգական վաղճան ունեցավ արշակի կինը, Փարանձեմ, Հայոց Թաքուհին։ Դրանց հետո հռոմեական զորքի օգնությամբ, 10,000 զորքի օգնությամբ, տայքի վրայով Հայաստան է գալիս արքայազն պապը 370 թվականին։ 370 թվականին 18 տարեկան հասակում պապ թագավորը բարձրանում է Հայոց գահ։ Պատանի, տակավին պատանի և մի քանի տարի անցած, ասենք, ապրած Հռոմում գերության մեջ որպես պատանդ, գալիս է մի պետություն, որ ավիրված է, պարսկական տիրակալության տակ է, Հայոց բանակը չկա, փոշիացած է, իշխանները պառակտված են, որտեղ վախի, սարսափի մթնոլորտ է, թվում է, թե անհույզ վիճակում է, բայց պապը այն երևելի արքան է, որ այդ պատանի արքան, որ կարողացավ փոշիացած երկրից մեկ էլ մի զորեղ պետություն կերտել ընդամենը 3-4 տարվա ընթացքում, և
Այդպես էլ չգնահատված մնաց սերումների կողմից, չգնահատված, որովհետև հայ քաղաքական պատմիչները ինչ վատ բան, ինչ այլասերություն ասես նա վերագրեցին, դեռ ասենք Պապա անգամ արվամոլ էր, Պապա կենակցում էր կենթանիների հետ, ինչ ասենք լկտի եւ ինչ ստոր սուտ ասես պիտակ ասես, որ չպիտակավորեցին այս քաջարքային, այս հայրենանվեր տիրակալին։ Պապ թագավորը արագ կարողացավ ազգային ուժերին համախմբել իր շուրջը եւ երկու խոշոր ճակատամարտ տվեց պարսիկների դեմ, նախ Ձիրավի ճակատամարտում ռոմեական զորքի օգնությամբ ջախջախելով պարսկական զորքին, ապա նաև Գանձակի ճակատամարտում ուղղակիորեն փոշիացրեց պարսկական բանակները եւ շապու հարքան ոչ միայն ստիպված էր հաշտվել, որ Հայաստանը չի կարող գրավել, այլ նաև ինքը դաշինք առաջարկեց պապ թագավորին, անգամ առաջարկելով նրան կնության տալ իր դստերը։ Եվ ուզում եմ ձեզ պատմել Գանձակի ճակատամարտի մասին, դարձյալ հայ զինվորականության, հայ զինվորականության պատվի կոդեքսը ինչպիսին էր։ Գիտեք, որ պապ եկավ, հայոց բանակը չկար, փոշիացած, եւ նա հավաքեց իր շուրջը, հավաքեց նոր զորք, հիմնականում երիտասարդներ, եւ Գանձակի այդ ճակատամարտը վճռական մի բախում էր, որտեղ պարսկական բոլոր ակնկալիքները հոդս ցնդեցին։ Գանձակի ճակատամարտից հետո շապու հարքան հայոց զորքի, հայոց գնդի մասին հետևյալն արտահայտեց։ Երանի հայոց գնդի տիրոջը, ինչպիսի հավատարմություն, ինչպիսի նվիրում, եւ ասում է պարսից արքան, որ եթե ինքը լիներ այս գնդի տերը, ինքը ոնց որ տիեզերքի տիրակալը կլիներ, մոլորակի տերը կլիներ։ Եվ պարսից արքան հենց իր խոսքում ասում էր, որ նրանց արշակ թագավորը արդեն չկա, երկար ժամանակ ամահացած է, բայց այնպիսի տիրասեր են հայերը, այնպես նվիրված են իրենց հայրենիքին, պատվին եւ արժանապատվությանը, որ ոսոխին գետնելով ասում են մատաղ ըղի հայոց արշակ թագավորին։ Եվս մեկ անգամ հարաբանենք հայ զինվորին քաջությանը, նրա պատվասիրությանը եւ արժանապատվությանը, եւ փաստենք, որ հայ զինվորը իսկապես իր քաջությամբ ու իր սրով գծել է իր հայրենիքի սահմանները եւ հայության կենսագոյության գրավականն է հանդիսացել։ Եվ պապ թագավոր այսպիսով ազատագրեց ամբողջ Հայաստանը շատ կարճ ժամանակում եւ ձեռնամուխ խաղավ մի կարեւոր գործ երկրի ռեֆորմացիային։ Նա հասկանալով իր նախորդների արշակի, տիրանի, իր հոր եւ պապի խնդիրները, առաջին հերթին պետք է բնականաբար երկրի ներքին հարցը եւ նրա երկրի ներքին զարգացմանը խոչընդոտող այդ կառույցի դեմ պայքարեր, հայաստանյաց առաքելական եկեղեցու դեմ։ Նա հարկունից գրավեց եկեղեցու կալվածքների ազգալի մասը 7 բաժիններից 5-ը պետականացրեց, թողնելով ընդամենը 2 մասը։ Պապը բոլոր մենաստանները փակում էր, ասենք կուսանոցները փակում էր, եւ դրանով իսկ եկեղեցու զորությունը թուլացրեց, բայց պիտի խոստովանել, որ պապ թագավորի նպատակը եկեղեցին ոչնչացնելը չէր։ Նա նպատակը միայն եկեղեցուն ուղղակիորեն իր տեղը ցույց տալն էր, որ եկեղեցին պիտի զբաղվի միայն կրոնի եւ հավատքի գործով, բայց ոչ երբեք քաղաքականությամբ։ Եվ թե նախորդների, թե պապի, թե հետագայի ընթացքը ցույց տվեց, որ երբ եկեղեցին զբաղում էր քաղաքականությամբ, մենք ուղղակի դրանից տուժում ենք, մեր պետություն դրանից տուժում էր։ Քաջ գիտակցում էր երիտասարդ գահակալը, եւ այդպես կարողացավ նա սահմանափակել եկեղեցու լիազորությունները եւ իրավունքները։ Կրոնական պատմիչները նշում են, որ Նարսես Պարթև կաթողիկոսին սպանեց պապը թունավորելով։ Վերլուծությունը ցույց է տալիս, նա մահվան այդ նկարագրություն բավականին մանրամասն կա, որ ամենևին այդպես չէր, որ Ներսեսի մահը բացարձակ թունավորման նշաններ չէին եւ դա թոքերի խնդիր ուներ եւ այդ պատճառով էր մահացել, բայց եթե անգամ այդպես էր, եթե անգամ նա սպանել է Ներսես կաթողիկոսին թունավորելով, դրա համար ուներ բավականին լուրջ հիմքեր, հաշվի առնելով մեր պատմության այս նախորդ դրվագները։ Բայց եվ այնպես, եթե մեր եկեղեցին, հայաստանյաց առաքելական եկեղեցին
լիներ փոքրի շատ է ազգային, պապին ոչ թե կպախարակեր եւ կսեվացներ, այլ նրան կսրբադասեր։ Եթե օտար երկրներ պապի նման գահակալ ունենային, իսկապես նրան կսրբադասեին, որովհետեւ ինչ արեց պապ թագավորը։ Նարսես, մինչև Նարսես Պարթևը հայոց բոլոր կաթողիկոսներին հաստատում էր Հռոմի Կեսարիայի արքեպիսկոպոսը, մետրոպոլը։ Այսինքն, երբ այստեղ պիտի կաթողիկոս ոցվեր, նա գնում էր ստանում օտարի հռոմեացու համաձայնություն եւ իր օծումը ստանում էր օտարի կողմից, հռոմեացի Կեսարիայի մետրոպոլի կողմից։ Բնականաբար սրանով նաեւ եկեղեցին գործիք էր Հռոմի ձեռքին եւ կախում ուներ Հռոմից։ Եվ պապը ազգայնացրեց, ազգայնացման քայլ կատարեց, հրամայեց, որ նոր կաթողիկոսին օծեն հենց Հայաստանում առանց օտարի միջամտության։ Հայ հոգևորականություն ասաց, հավաքվեք, ձեռնից ընտրեք այսինչ կաթողիկոսին եւ ինքներդ օծվեք, եւ արգելեց կաթողիկոսի այցելությունը Կեսարիա հաստատում։ Ահա, տեսեք, ինչ կարեւորագույն գործ արեց հայաստանյաց առաքելական եկեղեցու ինքնուրույնության եւ ինքնության համար։ Բայց գեղերական պատմիչները երախտամոր գտնվեցին եւ ամեն կերպ սևացնում էին նրան։ Ապա պապ թագավորը արդեն երկրի ամբողջական սահմանների ամբողջացման քայլեր ձեռնարկեց։ Գիտեք, որ Հայաստանի արևմտյան շատ գավառներ Հռոմի տիրակալության տակ էին, եւ պապը պահանջեց, որ ոչ միայն հռոմեական օգնական զորքը հեռանա Հայաստանից, այլ նաեւ այդ բոլոր շրջանները միավորվի մեծ հայքի թագավորությանը։ Հռոմեացիները շատ արագ հասկացան, ում հետ գործ ունեն, հասկացան, որ պապը, չնայած իր տարիքին, անփորձությանը, լրիվ անկախ քաղաքականություն է վարում, անգամ արդեն Պարսի ցարքայի դաշինք է կպել, եւ շատ հեշտությամբ կջախջախի հռոմեացիներին եւ նաեւ այդ տարածքները կգրավի, կմիավորի, կվերամիավորի հայոց երկրին, եւ նրանք դավադրություն կազմակերպեցին, նախ փորձեցին ծուղակը գցել պապ թագավորին, հրավիրեցին Կիլիկիա Տարսոն բանակցությունների։ Եվ պապը գնում էր թիկնազորով Տարսոն, Հռոմի այդ կայսրի արքունիքում ծառայող հայրից մեկը պապին տեղեկացնում է սպասվող դավադրության մասի, եւ պապը կարողանում է խույս տալ, փախուստի փախչել եւ գալ Հայաստան, ապա դրանից հետո շատ ավելի կտրուկ դնում հռոմեական զորքի հեռացման խնդիրը եւ հայոց երկրի այդ արևմտյան հատվածների հռոմեական տիրակալության տակ գտնվող հատվածների միավորման հարցը։ Եվ բնականաբար պապի դեմ արդեն մի դաշինք էր ձևավորվել եկեղեցին, Հռոմը եւ Մուշեղ Մամիկոնյանը։ Հիմա այստեղ դադարտանք քննարկել Մուշեղ Մամիկոնյանի կերպարը։ Մուշեղ Մամիկոնյան շատ քաջ զորավար էր, բայց Վասակ Մամիկոնյան այդ քաջ սպարապետի որդին էր։ Բայց քաջ լինելով հանդերձ, արդյոք նա հայրենասեր ու հայրենատեր էր։ Նախ պատմիչներն էլ գրում են, որ պապը չէր վստահում Մուշեղին, որոշակի խնդիրներ կային պապի եւ Մուշեղի հարաբերություններում։ Բայց եւ այնպես Մուշեղ կատարեց մի քայլ, որը ես այլ կերպ անվանել չեմ կարող, քան դավաճանություն։ Ճակատամարտի ժամանակ Մուշեղ Մամիկոնյանը գերեց Պարսից թագավորի ամբողջ հարեմը, կանանոցը։ Հիշենք, թե ինչ անարգալից մահով պարսիկները փառանձեմ թագուհուն սպանեցին։ Մուշեղ Մամիկոնյանը բաց թողեց այդ հարեմը, կանանոցը պարսիկներին, ուղարկեց հետ։ Արդյունքում Պարսից շապուղ արքան, որ կարող էր անպատվել Մուշեղը նրանց, բայց չանպատվեց, մեծահոգաբար, ասպետաբար բաց թողեց, իր ոսկյա բաժակի վրա քանդակում է Մուշեղին սպիտակ ձյուն հեծնած, եւ ամեն անգամ սեղան նստելիս առաջինը բաժակը բարձրացնում Մուշեղի կենաց, ասում սպիտակաձին թող գինի խմե։ Սա էր ամբողջը։ Դե ես չեմ ասում, թե կարելի էր նույն կերպ վարվել Պարսից արքայի հարեմի հետ, ինչպես նրանք Փարանձեմի հետ, ոչ։ Բայց նախ ռազմի դաշտում ձեռք բերված ավարը դա զորավարինը չէ, դարքայինն է։ Երկրորդ, երբ դու թշնամուտ դեմ կռվում հաղթում ես եւ նման կարեւոր ավար ունես, հենց այնպես չպիտի բաց թողնես։ Դա կարելի է օրինակ ռազմագերիների հետ փոխանակել, հողերի տարածքների հետ փոխանակել, իսկ Մուշեղը չլուծելով Փարանձեմ թագուհու վրեժը,
եւ Պարսից այդ ամբողջ հարեմը կանանոցը հետեւարկում։ Բայց դրա փոխարեն մու լուծեց իր հոր վրեժը։ Իր ձեռքն ընկած բոլոր Պարսի գերիներին հազարավոր, կարծեմ 10,000 հոգու մորթազերծ անում եւ նվեր ուղարկում նույն շապուհին, ով մորթազերծ էր արել իր հորը վասակին։ Այսինքն մուշեղը կարող էր վրեժը լուծել իր հոր համար, բայց պետության թաքու ու արքայի վրեժը չպիտի լուծեր։ Ամեն դեպքում նա իրավունք չուներ այդ հարեմը բաց թողել եւ դրա ճակատագիրը պիտի վճռեր անձամբ արքան, կոնա ինչ որ շատ ավելի շահավետ պայմաններով փոխանակում անելու համար։ Ինչև է մուշեղը դա հռոմի ներկայացուցիչներ Հայաստանում, եկեղեցու հենարան ածարքը եւ նա հետում մի ծրագիր էր առաջ քաշել, որ Հայաստանը պիտի դառնա մի հզոր ռազմակայան հռոմի տիրակալության տակ, հռոմի հովանու ներքո եւ դառնա քրիստոնության պատվար արևելքում։ Եվ պապի սպանության, դավադիրի սպանության կազմակերպիչներից մեկը հենց Մուշեղ Մամիկոնյանն էր։ Երբ պապը պահանջում է, որ պիտի ռոմեացիները հեռանան Հայաստանից, ռոմեացիները իբր թե համաձայն են եւ հրաժեշտի խնջույք են կազմակերպում 374 թվականի օգոստոսի 11-ին հայոց նոր տարին ավասարդի օրը ռոմեացի զորավարը հրավիրում է պապին իր մոտ խնջույքի հրաժեշտի արարողության եւ երբ հայոց արքան նստած էր սեղանի շուրջ, հենց նրան նստած վիճակում մորթում են պապ թագավորին, մորթեցին։ Այս նողկալի ակտ անգամ քննադատում է հռոմեացի պատմիչներ, օրինակ Ամիանոս Մարկելինոսը ասում է, որ դեիտասարդ քաջարքայինը սպանեցին հյուրընկալության աստծո սեղանի վրա, եւ ինքը խիստ քննադատում է հռոմի իսկ արած այդ քայլ, այդ նողկալի քայլը։ Ինչև է այդ դերիտասար զորեղ քաջարքանը սպանվեց եւ դրան հաջորդեց մի իրադարձություն, որը ես համարում եմ վաղ միջնադարյան հայ իրականության ամենանողկալի, ամենասև, ամենաստոր իրադարձություն, ամենավատ բանը, որ ուրիշ ազգեր, ուրիշ ժողովուրդներ չգիտեմ արդյոք ունեն իրանց պատմության մեջ թե չէ։ Պապի սպանությունից անմիջապես հետո ժողով է գումարվում հոգևորականներ, իշխաններ եւ ընդունում է հետեւյալ որոշումը. Պետ չի վրեժ լուծել պապ թագավորի սպանության համար, քանզի վայել չէ, որ քրիստոնյա հայը, հեղի քրիստոնյա հռոմեացու արյուն ինչ է, թե նա սպանել է մի հեթանոս հայ արքայի։ Պատկերացնում եք, հիշեցնեմ, որ 73 տարի է ինչ քրիստոնյա ենք, ընդամենը 73 տարի։ Եվ արդեն մենք ասում ենք, որ պետք չէ պապի մահվան վրեժ առնել, որովհետև պապը հեթանոս էր, վայել չէ, որ քրիստոնյա հայը սպանի քրիստոնյա հռոմեացու։ Մի հատ իրակող կդնենք Արտաշես երկրորդ աշխարհակալին, երբ հայոց գահ բարձրացավ, վրեժ լուծելու համար 30,000 հռոմեացիների կոտորեց։ Ահա թե ուր հասցրեց այդ կրոնը դավանանքը եւ եկեղեցու վարած քաղաքականությունը մեզ, այդքան նվաստացման, այդքան ստորացման։ Պապ թագավորից հետո Հռոմը Հայաստան որպես քաղաքալ արշակունի ուղարկում է նրա ազգականին, Վարազդատին, Վարազդատ արշակունի, թագավորել է 374-ից 378 թվականներին։ Վարազդատի հետ, Վարազդատի կողմից զորքերի սպարապետ կարգվեց պապի ընկերը Բատ Սահարնունին, եւ եթե Սմբատ կրճատվել է, Բատն է մնացը, ով պապի սպանության վրեժը լուծեց Մուշեղից, նա մորթելով հենց այնպես, ինչպես պապ թագավորին են սպանը սեղանի վրա։ Հենց Սմբատի այս քայլը Մուշեղի հանդեպ էդ Մահվան վճիռը հենց վկայում է, որ իսկապես Մուշեղն էր պապ թագավորի սպանության հիմքերում նաև, ճիշտ է, այդ մասին պատմիչները լռում են։ Բայց ասում են, որ հենց այդ մեղադրանքով Մուշեղին Բատ Սահարնունին սպանեց։ Վարազդատի
կառավարման 4-րդ տարում Պարսկաստանից փախչում եւ գալիս եմ Ուշեղ Մամիկոնյանի եղբայրները Մանվել եւ Կոն Մամիկոն երևի թե Մամիկոնյանները ովքեր հայոց այրունձի հրամանատարներն էին այնտեղ Պարսկաստանում կամ էլ գուցե պատանդության մեջ էին փախչում եւ գալիս են Մանվել Մամիկոնյանը քան զորական էր բազում-բազում ճակատամարտեր էր մասնակցել եւ գալիս է Հայաստան, ապստամբություն բարձրացնում վարազդատ արշակունու դեմ։ Նա իր զորքով ուզում է վրեժը լուծել Մուշեղի սպանության համար եւ զորք է հավաքում։ Վճռական բախումը քաղաքացիական պատերազմ է փաստորեն Հայաստանի կողմից արքան, մյուս կողմից Մամիկոնյան իշխանը։ Վճռական բախում պիտի լիներ Կարինի դաշտում եւ որպեսի հայը հայ արյունը չհեղի որոշում են մենամարտել արքան եւ Մամիկոնյան իշխանը Վարազդատ արքան ֆիզիկապես շատ ուժեղ էր ամեհի ուժ ուներ մեզ հայտնի առաջին հայ օլիմպիական չեմպիոնն է ով օլիմպիադայում աթենքի կրփամարտից այսինքն բրոնզկամարտից չեմպիոն է դարձել եւ նա կարողանում է անգամ ծանր վիրավորել Մանվել Մամիկոնյանին ասում է որ իր աշտեով կարճնի զակով հարված ես դեմքին Իզակը մտավ մի այդից, դուրս եկավ մյուս այդից։ Բայց միևնույն է, մենամարտը հաղթում է Մանվելը, զինաթափում է արքան և չի սպանում։ Նիզակով ծեծելով փախցրեց մարտադաշտից։ Վարազդատը հետ է գնացել, փախել է հռոմ և այնտեղ է մահացել։ Ըստ էության սա քաղաքական հեղաշրջում էր նաև Հայաստանում, Մանվելը դարձավ Մամիկոնյան տանուտերը, հայոց զորքերի սպարապետը եւ ամբողջ երկրի փաստացի տիրակալը։ Նա իր մոտ էր պահում պապ թագավորի կնոջը Զարմանդուխտին եւ պապի մանկահասակ զավակներին, արշակին եւ վաղարշակին։ Եվ որոնց մեկին ամուսնացրել էր իր դստեր հետ, մյուսին կամսարականների իշխանադստեր հետ։ Բայց փաստացի երկրի կառավարիչն էր եւ Հենց Մանվելի կառավարման ժամանակ ներքին թե գուցե սա նաև այդ Մանվելի ծրագրերից մեկն էր, գուցե հենց Պարսից արքան էր ամեն դեպքում նրան ուղարկել, դա այնքան էլ փախուշ չէր։ Հռոմը եւ Պարսկաստանի վերջո պայմանագիր են կնքում եւ իրար մեջ բաժանում հայոց երկիրը։ 387 թվականին Հայաստանը բաժանվեց Հռոմի եւ Պարսկաստանի միջև։ Նրա մի հատվածը արևելյան մեծ հատված 80% տարածքի անցնում է պարսկական տիրակալության տակ, արևմտյան հատվածը անցնում է հռոմեական։ Այստեղ մենք գործ ունենք ակադեմիական պատմագիտության հարթական կեղծիքի հետ։ Արևմտյան Հայաստան թագավոր է դառնում պապի որդին արշակ III-ը։ Այդ դասագրքերում կկարդաք, ասում են արշակ III-ի մահից հետո հռոմեացիները թույլ չտվեցին, որ հայրը նոր թագավորոց են եւ երկիր կցեցին Հռոմին որպես նահանգ։ Ինչ դարը սկզուն աղբյուրներն այն բանն են ասում։ Մասնավորապես Պրոկոպիոս Կեսարացի պատմիչը ասում է, որ արշակ III դարի կենթանության օրոք կտակ գրեց Հռոմի կայսրին հետեւյալ ձևով, որ հռոմեացիները իրեն եւ իր սերունդներին հավերժ ազատում են հարկերից, ապահարկ են սարքում եւ ինքը հրաժարվում է գահից, թագից եւ երկիրը տալիս է հռոմեացիներին։ Եվ այդպես էլ արվել է։ Պաստորեն արշակ III-ը դարձավ այն առաջին, ասպես ասենք, ավավի լավա չբնորոշենք, դուք ինքներդ դա կանեք, առաջին տիրակալը երկրի տիրակալով ուղղակի փողով վաճառքի հանեց իր սեփական պետությունը։ Փողով ծախեց Հայաստանը, իր թագը։ Արևելյան Հայաստանում թագավորական իշխանությունը պահպանվեց, հետագայում երբ գա բարձրացավ Խոսրով 4-րդը, նա կարողացավ կարճ ժամանակում միավորել երկիրը, ուղղակիորեն երկիրը միավորեց, արևմտյան Հայաստանի հարկը տալիս էր հռոմեացիներին, արևելյան Հայաստանի հարկը տալիս էր պարսիկներին։
Այս թագավորը զորեղ թագավոր էր եւ որոշակի քայլեր արեց Հայաստանը հզորացնելու, լիարժեք դարձյալ անկախացնելու եւ արևմտյան Հայաստանից հետ կանչեց այն հայ իշխաններին, որոնք փախել էին Պարսիկների այդ կրոնական հալածանքներից, փախել էին արևմուտք եւ սակայն այդ ծրագրերը խոդս ցնդեցրեց ժամանակին մի իշխան, որը ձեզ բոլորիդ հայտնի է Ռաֆու նշանավոր պատմավեպից, Սամվել Մամիկոնյանը։ Եկեք խոսենք Սամվելի մասին, Սամվելի կերպարի մասին։ Կարևոր է այնքանով, որ 100 տարուց ավել սերունդներ են կրթվել նրա կերպարով, ուղղակիորեն սխալ հասկանալով կամ սխալ մեկնաբանելով Ռաֆուն։ Ասենք, շատերիդ գաղտնիք չէ, որ Ռաֆին ինքը քրիստոնյա չէր եւ միշտ սուր քննադատության էր ենթարկվում Հայաստանյա ծառայելական եկեղեցում, եւ հանկարծ գրում է մի Սամվել, եւ վերջում էլ Սամվելը սպանում է իր մորը, իրականում սպանել է մայրացուն եւ արժանի էր եւ այսպիսով է ավարտվեց։ Օրինակ ինձ դպրոցում սովորեցրել են, որ Սամվելի այդ հայրասպանությունը, մայրասպանությունը հայրենասիրության դրսեւորում է։ Հաճախ երբ փոքրիկ բանավեճեր եմ ունենում այս թեմայով, ասում են, չէ, Սամվելը ճիշտ տեր հանուն եկեղեցու, հանուն կրոնի, ճիշտ տարեց սպանեց իր հորը եւ մորը, մի նման կերպ մտածողնային հարց ուղում եմ։ Սովետի ժամանակ ձեր աթեիստ ծնողները նույնպես ուրացել էին քրիստոնությունն էլ եկեղեցին էլ։ Դուք հանուն եկեղեցու եւ քրիստոնության Սամվելի պես պատրաստ եք սպանել ձեր ուրացող ծնողներին։ Եթե ոչ, ուրեմն դուք կեղծավոր եք, որ արդարացնում եք Սամվելին։ Եթե պատրաստ եք, ուրեմն լուրջ խնդիր ունեք, շատ լուրջ խնդիր։ Եվ Սամվելի կերպարը ուղղակի Ռաֆին այդպես կարտել է ինչի համար, որ ընթերցողը, աչալուրջ ընթերցողը հասկանա, որ կույր հավատքը, մոլերանդ հավատքը բարոյական ինչ ապականության կարող է հասցնել անհատին, որ նա հանուն կրոնի կարող է սպանել իր ծնողին։ Այո, հանուն կրոնի իր ծնողին սպանողը բարոյապես ամենաապականված էակն է։ Եվ Ռաֆին հենց այդ իմաստով, հենց այդ Սամվելն է կարտել։ Եվ Սամվելը ամենևին հայրենասեր չէր։ Օրինակ նույն Ռաֆու Սամվել վեպում նկարագրված են 3 ճակատամարտեր, որոնցից որևիցե մեկին Սամվելը չի մասնակցում։ Բայց ազգի պետության ճակատագիրն էր վճարվում այդ հայրենասեր Սամվելը, ինչու չէր կռվում։ Ինչու հանուն պետության սուրճ չէր ճոճում, բայց հանուն կրոն իր ծնողներին էր սպանում։ Ահա Ռաֆու ամբողջ նպատակը։ Եվ շատերը Սամվելի մասին գիտեն միայն Ռաֆու վեպից եւ դրա համար կիսատ է այդ պատկերացումները Սամվելի մասին։ Ինչդեռ խորենացին պատմիչները տալիս են Սամվելի հետագա գործունեության մասին ինֆորմացիա։ Ռաֆին իհարկե այդ մասին գիտեր, բայց վեպը չթուլացնելու համար չի գրել։ Բայց ես ձեզ կպատմեմ սիրով։ Երբ Հայաստանը բաժանվեց Հռոմի եւ Պարսկաստանի միջև, Սամվել անցավ Հռոմեական Հայաստան, դարձավ Հռոմեական Հայաստանի զորքերի սպարապետը, եւ ինչպես պատմիչն ասում է, հաճախ էր հռոմեական զորքերով ասպատակում արևելյան Հայաստանը։ Ասպատակել գիտեք ո՞րն է։ Եբ գնում են, մարդկանց սպանում են, ավարում են, ավարի են ենթարկում երկիր, ավիրում են երկիր, այդ ասպատակելը։ Հայնասեր Սամվելը քրիստոնյա մասի Հռոմի զորավար լինելով մտնում էր արևելյան Հայաստան ասպատակում իր հայրենիք։ Ապա Սամվելը հայտնի էր իր բանսարկություններով եւ մատնություններով։ Եվ Խոսրով 4-րդը ցանկանում էր Հայաստանը միավորել եւ Հռոմեական մասի այդ հայ իշխաններին, Բագրատունիներին, մյուսներին հրավիրեց իր մոտ, եւ նրանք ցանկացան իրենց ամբողջ գանձով, այսպես կահկարիսով վերադառնալ արևելյան Հայաստան, Սամվել Մամիկոնյանը նրանց մատնեց Հռոմի կայսրին։ Իր քսու եւ հավատարիմ ծառայության համար կայսրը նա նշանակում է Բասենի ոսկու հանքերի կառավարիչ նաեւ։ Եվ Սամվելը մոռանալով իր տիրոջ մի գողացիր պատվիրանը սկսեց ոսկի գողանալ։ Կայսրը նրան կանչում է դատի։ Հասկանալով ինչ է իրենը սպասում,
այս ըստահակը, որ հանուն կրոնի սպանել էր պարսկիկների դեմ, այդ պարսկական կողմնորոշման համար հանուն կրոնի սպանել էր իր ծնողներին, փախչում է գնում պարսից արքայի մոտ, ծնկի գալիս նրա առաջ և իր ողորմելի կյանքի մնացորդները ապրում այնտեղ Պարսկաստանում, մորանալով թե իր ինքնությունը, թե իր կրոնը, թե իր քրիստոնեությունը, Հաձե Սամվել Մամիկոնյան, որով ավելի քան 100 տարի ստեղծել են հայրենասերի կերպար, իրականում չհասկանալով Ռաֆուբուն նպատակը, հիացեք եւս մեկ հերոսով։ Բայց ամեն դեպքում Հայաստանը հռոմի եւ Պարսկաստանի միջև այլևս չէր կարողանում խուսանավել, բայց միևնույն է, երկիրը ներքին է ուժերը լարելով կարողանում էր դիմակայել եւ հայոց գահը բարձրանում է Խոսրով 4-րդի եղբայրը Վրամշապուհը, նա արդեն անհուշ բերթում էր իր այդ ազգային քաղաքականության համար պարսիկներին անկալանել էին եւ Վրամշապուհ թագավորի ժամանակ կատարվեց մի կարևորագույն իրադարձություն, դա հայ գրերի վերհանումն էր։ Համի զարմացեք, ես դա չեմ համարում ստեղծում, այլ համարում եմ վերհանել։ Եվ իմ կարծիքով Մաշտոցովովից է Հայոց տարել, չի ստեղծել և փորձեմ հիմնավորել իմ կարծիքը։ Նախ մենք գիտենք, որ Հայոց հեթանոսական դիցանում ունեցել ենք Տիր Աստծո պաշտամունքը, որ դպրության գիտության մտքի, դպրության աստվածներ, եւ ձեզ տարօրինակ չի ունենալ դպրության աստված, բայց չունենալ դպրություն, ունենալ գրի աստված, բայց չունենալ գիր, ոնց կարող է նման բան լինել։ Սա մեկ։ Երկրորդը, 405 թվականին, երբ գրերը, այսպես ասենք, Մաշտոցը ստեղծեց, ընդամենը 2 տարի հետո մենք ունեցանք Բիբլիայի աստվածաշնչի թարգմանությունը եբրայերեն, հունարեն, ասորերեն բնագրերից, որը արդեն ավելի քան 1500 տարի համարում է թարգմանությունների մայրը, կատարյալ է թարգմանությունը աստվածաշնչի հայերենում։ Իսկ գրային մշակույթ չունեցող ազգը երբեք չի կարող 2 տարվա մեջ նման կոթողը ստեղծել, բացառված է։ Դուք պատկերացնում եք 2 տարվա մեջ ինչպիսի հանճար լինել, սովորել նոր գիրը և կարողանալ դա վերարտադրել թարգմաններ օտար երեք լեզուներից, ստեղծելու նման կոթող, անհնարին է։ Բայց հիմա անցնենք ուղղակի այն վկայություններին, որ ասում են, որ եղել է նախամաշտության հայոց գիր։ Խոսքը տակ Ագաթանգեղոս պատմիչին, երբ նա նկարագրում է, որ Տրդատ III-ը պես տանջաքննում է Գրիգոր Պարթևին, Գրիգոր Լուսավորչին, ասում է, իր մոտ կանչեց մեհենական գրեր կարդացող քրմերին և նրան թելադրում է հրովարտակը քրմերին, որ իր կոչ ուղղած հայությանը, և ասում է, Անահիտ Տիկնոջ փառաբանում, Վահագն Աստծուն է փառաբանում, արքան, խոսքը իր ուղղած հայերին, և թելադրում է դա մեհենական գրեր կարդացող քրմերին, որ նա գրի առեն դա։ Կարող է այդ մեհենական գրեր կարդացող քրմեր լատինատար հայերենով էին գրում կամ կիրիլիցայով։ Ուղղակի վկայությունն է մեհան դատաճարն է, որ մենք ունեցել ենք գիրը։ Էլի ասեմ, Մարկոս Ավրելիոս կայսրը, որ ի դեպ Հռոմի ամենախելացի կայսրերից էր, փիլիսոփա մարդ էր, գրող մարդ էր, նա տրակտատներ ունի գրած, այսինքն Ներոնի նման կիսախելագարչ էր, անուն իր հուշերում, որ որսում է մի վագր, որի վրա արծաթյա վզնոցի վրա վագրի գրված էր, ասում է, հայերեն տառերով գրված էր, որ վագրը պատկանել է հայոց արքային խոսրով։ Եվս մի վկայություն հայ պատմիչների կողմից, կարծես Վարդան Բարձրաբերձին, թե Արևելցին նույն ինքը, գրում է, որ Կիլիկիայի Լևոն II հայոց թագավորը գտավ, իրան են տվել, հանձնել մի ոսկյա դրամ, որի վրա կրապաշտ հայերեն գրերով գրված է, որ պատկանել է ինչ-որ մի զորեղ հայոց արքայի։ Եվ Լևոն II տանում է դրամը, դնում իր գանձարանում։ Ստեղ համ վկայությունն է, որ կար այդ կրապաշտ հեթանոս, այսինքն հայոց գրերով, համ ուղղակի վկայությունն է, բացի այդ ինչն է կարևոր,
Լևոն II-ը, որ 13-րդ դարի սկզբին է գահակալը, մինչև 1219 թիվը, այսինքն եթե կրապաշտ հայերով գրերով վրան գրած, ուրեմն այնքան էական տարբերություն չկար նախամաշտության այդ գրի եւ 13-րդ դարի հայոց գրի միջեւ, որ արքան կարողացում է կարողանում է կարդալ, կամ ցանկացած մեկը կարողանում է կարդալ, ուրեմն այդ տարբերությունը չի եղել։ Այս ամեն ինչը վկայում են նախամաշտության գրային մշակույթի մասին, իդեպ որոնց շատ ինչ որ պատարներ, տարրեր, նշանագրեր նաև պահպանում են մինչև օրս մեր եկեղեցիների վրա, մեր կոթողների վրա, ինքս անձամբ շատերի տեղը ես գիտեմ, կարող եմ տանել ձեզ ցույց տալ։ Արտակ Մովսիսյանը, մեր երանելի պատմաբաններից մեկը, մեր փառահեղ գիտնականներից մեկը, նախամաշտության գրերի մասին մի շատ հետաքրքիր գործ ունի, կարող եք բացել նա նախամաշտության մեկը չէ, երկուսը չէ, մի քանի գրային համակարգեր վերհանել է եւ այդ մասին շատ կարեւոր աշխատություն ունի։ Ի վերջո, ինչ է կատարվել ըստ իս 301 թվականին ի թիվս մշակույթի այլ ճյուղերի արգելվեցին նաեւ հայոց գրերը։ Եվ երբ չկա գիր, ուղղակիորեն չես կարող նոր վարդապետությունը դու քարոզել։ Ուրեմն մի անգամ կլսի, մի ականջով մտնում, մյուս ականջով դուրս է գալիս։ Գրավոր է պետք, գրային մշակույթ է պետք մատուցելու համար նոր գրոնը։ Եվ ամբողջ 100 տարի եկեղեցին տեսավ, որ քրիստոնեություն չի արմատավորվում հայության մեջ, հեթանոս են, շատ դեպքերում արքաներն էլ հեթանոս են արդեն։ Եվ հասկացավ, որ նոր գրոնը վարդապետությունը հիմնավորելու համար պիտի գրավոր մատուցել խոսքը։ Իսկ ով էր Մեսրոպ Մաշտոցը։ Վրամշապու հայոց թագավորի դիվանապետը, ինքը արխիվի պետը, չգիտեմ, նման մի պաշտոն, ում ձեռքին էր 100 տարի առաջ արգելված այդ գրերը, որ ուղղակի դիվանից, արխիվից հանում է, գուցե ինչ-որ դիզայներական փոփոխություններից հետո մատուցում, բացում դպրոցներ, վերաբացում դպրոցներ եւ մատուցում հայությանը։ Ահա այս ամենը, որը տրամաբանական էլ եմ ասում, ինչ որ փաստ մատնացույցանող, որ հենց այսպես աղը չկա, բայց տրամաբանական է, ամեն դեպքում ես չեմ հավատում եմ գեղեցիկ շահադրած հեքիաթին, թե Մաշտոցը երկար դեգերեր ունեց, հետո քնած էր, հանկարծ Հիսուս եկավ պատի վրա, տարերը նկարեց, նա լարթնացավ, արտանկարեց, ասավ, «Ահա ձեզ հայր տարերը»։ Մաշտոցը շատ ավելի կրոնական գործիչ է, և նա գիտեք կաթոլիկոսի տեղապահն է եւ երկար ժամանակ Հայաստանում քարոզել է եւ նաեւ պայքարել է թե հեթանոսության դեմ, թե ավանդավորների դեմ։ Իդեպ հետաքրքիր եւ ուշագրավ մի բան է տալիս նրա աշակերտը, սիրելի աշակերտը եւ կենսագիրը Գոյունը, իր վարկ Մաշտոցի գործում։ Ասում է, երբ Մաշտոցը գնաց քարոզելու Գողթնգավառում, ներկայիս Նախճավանի Ետագուլիսի շրջանն է, ասում է, եւ քարոզում էր այնտեղ եւ ընդդիմախոսներին իր անձ մասինա գանահարում էր, ճիպոտահարում էր, որ խելքի գան քրիստոնյա դառնան եւ այլն, եւ պետել չէր օգնում, չխնայելով ոչ ոքի, բոլորին վառում էր, ուղղակիորեն վառում էր։ Ահա եվրոպական ինկվիզիցիայից 1000 տարի առաջ էլի Հայաստան մինչեր են կատարվել, որոնց մասին գրված է, փաստված ասել հոսպիտակի վրա։ Բայց իհարկե դասագրքային նյութ չի եւ հանրաճանաչ նյութ չի։ Բոլոր դեպքերում անկախ ամեն ինչից Մաշտոցի արած գործը մեծ է։ Դե նա մի գրելա, հորինելա, թե ուղակի հանելա, նպաստելա դրան, մեծը, որը ուղակիորեն շրջեց գլխի վայր ամեն ինչ եւ հենց այդ գրերով էր պայմանավորված, որ հայոց ինքնության մշակույթի ոսկե դարը եկավ, հայոց դպրությունը վերհանեց եւ այդ իմաստով շատ մեծ գործ արել։ Ճիշտ է, մենք անգամ այդ Մաշտոցին երախտամոռ ենք, Լուսահոգի Սամվել Կարապետյանը միշտ մեջբերում էր հետեւյալը, որ ամբողջ հայկական բարձրավանդակում 100 հազարավոր քառակուսի կիլոմետր են ընդգրկող տարածքում մատնեիդ վրա կհաշվես, թե քանի Սուրբ Մաշտոց եկեղեցի կա։ Իսկ քանի Գրիգոր Սուրբ Սարգիս, չգիտեմ Սուրբ Աննա,
Ահա եւ երբ դուք հոգեվորականներ մի լսելով այս ամեն ինչը, թե կուզին պատմածը համաձայնել եք չլեք մաշտոցի մասին, եւ դուք փորձեք քննադատել ինձ իմ տեսակետի համար, առաջի հերթին մի հատ հայելու մեջ ինքներդ ձեր աչքերին նայեք եւ հարցրեք ձեզ. Բա ինչու կարելի է եկեղեցին կոչել Սուրբ Աննա, Սուրբ Գրիգոր, Սուրբ Սարգիս, չգիտեմ, Պողոս Պետրոս Մարտիրոս, բայց ոչ Սուրբ Մաշտոց. Դուք ինքներդ իրան չեք գնահատում եւ չեք հարգում։ Եվ նաեւ մենք ապերախտ ենք Վրամշապու հարքայի նկատմամբ։ Չէ՞ որ երկրի Տեր ինքն էր եւ ինքը Մաշտոցին, եթե անգամ ուղարկեց որոնելու, ինքը ուղարկեց, չէ՞ ինքն էր այդ գործի գլուխ, ինքն էր դրա նախաձեռնողը։ Եվ կարելի է դրա համար սրբադասել Մաշտոցին, կարելի է սրբադասել Սահակ Պարթև կաթողիկոսին, որ նպաստեց Մաշտոցի գործին, բայց ոչ երբեք արքային, ով դա նախաձեռնեց իրականում։ Ո՞նց հարց տվել եք, Հայաստանի որևիցե քաղաքում կա Վրամշապու հարքայի փողոց։ Որևիցե մի քաղաքում։ Բա ազգին փառապանց, եթե դու քո իսկական հերոսներին գնահատել չգիտես, ումից է սպասում, որ քեզ գնահատեն, դու սպասում ես, որ օտարը պիտի գնահատի քեզ, ինչ որ բանի համար, հանուն ինչի, բա նախ դու քո հերոսներին գնահատիր, ուրա Վրամշապու հարքայի կերպարը, որտեղ կա, ինչ որ ստեղծագործությունում, պատմվածքում, վեպում, բանաստեղծությունում, գրքում, չկա, չունենք, ինքը չկա, մեր մշակույթի, մեր ասենք վերջի 1500 տարի հայոց դպրության, ջատագովը, որ հենց իր շնորհիվ, որ մենք ունենք Մաշտոցյան տառերը, իրան մոռացել է։ Բայլումից ենք մենք նեղանում։ Մեղավորը այդ մարդը, որ տերտեր չէր, թագավորներ, երկրի տերներ։ Բա սրբադասեք, բա գնահատեք, որ ոյց է կերպ։ Չէ, որ ինքն էր նախաձեռնողը։ Վրամշապուհի որդին էր Արտաշեսը, Արտաշես կամ Արտաշիր, թագավորը 422-ից 428 թվականներին։ Էլի մեր պատմագիտությունը եկեղեցական, ասենք, մրոտում սևացնում է Էզիայի տասարդ պատանի թագավորին, այն ինչով ընդամենը ասում էր մի քիչ սանձարձակ էր, շատ էր աղջիկների հետևից վազվազում, ինչ որ ուրիշ նենց բան չէր ասում։ Ի վերջո 428 թվականին 6-րդ տարում Արտաշիրի թագավորության կատարվում է մի ակտ, որը աշխարի որևիցե ժողովուրդ չունի, այս խայտառակությունը, այս ստորությունը, այս նվաստացումը։ Կատարվում է մի բան, որ աշխարի որևիցե, ասենք, էթնոս իր մեջ չունի ուղղակի, չկա այդ բանը, ոչ նախադեպ է եղել, ոչ հետո է եղել։ 428 թվականին հայոց իշխանները հավաքվում, գնում են Պարսից արքայի մոտ, խնդրում, ասում են, դու տու մեր կրոնի ազատություն տուր, մեզ տուր հարկային իմունիտետ, արտոնություններ, եւ մեզ թագավոր պետք չի, մեզ պետություն պետք չի, մենք քեզ հլու հանազանդ հավատարիմ կծառայենք։ Պատկերացնում եք Պարսից արքայի ուրախությունը։ Քանի 100 տարի Սասանյաններ 226 թվից մինչև 428 թիվը, ինքը 200 տարի մի քիչ էլ ավել, ինչքան ջան կարյուն են թափել, որ Հայաստանը գրավեն չեն կարողացել։ Ու հանկարծ մի օր, այսպես երկնքից երեք խնձորը անգնում, հայ իշխանները գնում, ասում են, թող մեր Աստծուն աղոթենք ու մեր փողին մի կպի, մնացածը քեզ, պետությունը քեզ, երկիրը քեզ։ Որոնեք, փորձեք, կա համաշխարհային պատմության մեջ ևս նման խարան։ Չկա։ Եվ 428 թվականին արշակույների թագավորություն կործանվեց։ Այդքան համար երկար կռիվներից արշակույները, որ մեզ տվեցին փառապանց էջեր, իրան ժամանակաշրջանը, փառապանց մեծ նվաճումների շրջան էր, կային ողբերգական տխուր էջեր, կային դավաճանություններ, կային հերոսություններ, բայց ամենակարևոր ավարտ, ավարտ ինչպիսին եղավ, ու ամենամեծ ցավն է, որ անգամ այս ցավի, այս ավարտից, այս նման դաժան իրականության առերեսվելուց հետո մենք շատ արագ մոռանում ենք դրանից,
չենք քաղում անհրաժեշտ է, անհրաժեշտ դասը մենք չքաղեցինք, ինչ կատարվեց 428 թվին։ Որովհետև մենք արդեն Բագրատունիների հետագա մյուս ժամանակաշրջանները քննարկելիս տեսանք, որ ոչ միայն այդ դասը մենք դաս չքաղեցինք, այլև ուղղակի սրտեցինք այլ կերպ այդ դասը եւ շառնակ պետություններ են փողով ծախը։ Հետո տեսանք Ոսպուրականում ինչ եղավ, Լոռիում 1118-ում ինչ եղավ, Անյում 1045-ին ինչ եղավ։ Եվ ինչ եղավ 2020 թվականին Հայաստանում։ 1500 տարվա հեռուից հիմի այդ արշակույների ոգիները մեզ են նայում։ Մենք դաս քաղել ենք, մենք իրանցով իրավունք ունենք հպարտանալու։ Եվ եթե չէ, եթե դու չես կրում քո արժեքները քո պատմության մեջ, քո մեծերի տված արժեքը չես կրում եւ չես առաջնորդվում, ուրեմն դու նրանց արժանի ժառանգը չես, արժանի զավակը չես։ Ես փորձ ցույց է տալիս, որ իսկապես մենք մեր պատմությունից դասեր չենք քաղում։ Այսօր էսքանը։